Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի մասնակիցների ճամփորդությունները շարունակվում են։ Սկաուտների հերթական կանգառը Եռաբլուրն է։ Հուշահամալիր Պանթեոնում ամփոփված են Ղարաբաղյան պատերազմում և զինադադարից հետո զոհված ազատամարտիկների և զինվորների աճյունները։ Սկաուտների այցելությունը Եռաբլուր պատահական չէր, այստեղ Սփյուռքահայ երիտասարդներն ու պատանիները այցելում են այն հերոսների գերեզմանները, ովքեր իրենց արյան գնով ազատագրեցին ու պահպանեցին մի բուր դարձած հայրենիքի խաղաղությունը։ Մարդիկների ոգով կմնաս հավետ կանգում Արցախ դու իմ դում Երկը իմ սրտի մարուս աղոտքի ձայնով Համբարձվեց հոգիտ վիրավոր գնաս բարով Սոսե Մայրիկ, Մոնթե Մելքոնյան, Վազգեն Սարգսյան, Ռոբերտ Աբաջան եւ այլ ազգային հերոսների մարտական ուղին եւ նրանց սխրանքներին ծանոթանալուց հետո սկաուտները հասկացան, որ հայրենիքի խաղաղությունը դեռևս մնում է վտանգի մեջ, իսկ այն անխախ պահելու համար նրանք նույնպես անմասն չեն մնա իրենց հայրենիքի պաշտպանության գործում։ Լինելով Եռաբլուրում շատ ազդված եւ ոգեավորված ենք, լինելով Եռաբլուրում շատ հպարտ ենք եւ լինելով Եռաբլուրում չենք կարող չհիշել մեր հազարավոր մարդիկներին ու ֆեդայիներին, մեր Անդրանիկ Փաշային, մեր սպարապետին, մեր զորավարներին, Սոսե Մայրիկին, բոլոր այն տղաներին, որոնք գիտակցաբար իրենց կյանքը զոհեցին հանուն Հայաստանի այսօրվա ներկայի համար։ Այսօր ինչ որ ունենք, պետք է խոնարհություն հայտնենք եւ խոնարհվենք այդ տղաների շիրիմին։ Մեր ֆեդայիները, որ իրենց հոգին զոհեցին, որ միայն բահեն աս գրիվին ադեն ադրբեջանին հետ եւ պետք է մենք միշտ հիշենք։ Շատ հուզված եմ, շատ տպավորված, այցելեցինք մեր հերոսներին, ավելի իմացանք իրանց անցյալը, թե իրանք ինչ ներդրում են արել մեր հայրենիքի համար, իրանք պայքարել են մեր հայրենիքի համար, իրանք որ չեղնային, մենք հիմա այստեղ կանաչ չենք եղնի։ Հայոց պարապետի եւ մեծ զորավարի գերեզմանների մոտ սկաուտները 1 րոպե լռությամբ հարգում են այն բոլոր հերոսների հիշատակը, ովքեր իրենց արյան գնով պահպանեցին հայրենիքի սահմանները։Հայնասիրական ոգով լեցված կաուտներ ուղևորվեցին Մայրաթոր Սուրբեշ միասնի եւ Հայկական բարեգործական ընդհանուր միության Նորքի հայորդացտուն։ Այստեղ ճամբարականները մոտիկից ծանոթացան հայկական մշակույթին։ Գորգագործություն, կարպետագործություն, ասեղնագործություն, նկարչություն եւ այլ ոլորտներից ներկայացված ցուցանմուշներին ծանոթանալուց հետո սկաուտները ներկա գտնվեցին հայորդացտան կողմից կազմակերպված միջոցառմանը։ Փոքր հայրենիք է խտացված ձևով, իր մշակույթով, իր ավանդույթներով, իր ազգային նկարագրով, ոգիով և ամենակարևորը, որ իրենք ծանոթանում են իրենց հասակակիցների մտածելակերպին, արտահայտչաձևերին, գույներին, բնավորությանը, իրենք հաղորդակից են լինում մշակույթի այդ բնագավառից, շատ բաներ վերցնում են, շատ բաներ տանում են իրենց հետ, ամենակարևորը նորոգում են իրենց հայրենասիրություն, իրենց հավատքը, քրիստոնյա նկարագիրը և ակամայից կապվածություն է առաջանում հայրենիք և Սփյուռք հարաբերությունների մեջ։ Հայրենաճանաչությունը ոչ միայն հայրենիքի պատմությունն է, այլ նաև նրա մշակույթն ու կրոնը։ Հայկական մշակույթի պահպանումը Սփյուռքում դժվար է, ուստի նման միջոցառումներով պետք է համապնդել և սովորեցնել երեխաներին, որպեսզի վերջիններս հայկական մշակույթի մասը դառնան։ Սփյուռքում երեխաները, որ մեծանում են, այդքան երևի այդ մտնոլորտը չկա, որ հայկական ինչպես ասած արվեստի հետ մոտիկից ծանոթանան, հերվից հեռու իհարկե, բայց այն ինչ որ գալիս են եւ մոտիկից շոշափում են, շատ տարբեր է, տեսնում են, շոշափում են, արվեստագետին են տեսնում, այդ շատ կարևոր է եւ այդ մթնոլորտը իրանց շատ է ոգևորում այս մասով։ Գալով, տեսնելով, ուրախանալով, հպարտանալով, սա իմ հայրենիքն է, սա Հայաստանն է, փոքր է, բայց մերն է, սա մեր բանակն է, քիչ է համառանքով թերևս, բայց ամենազորավորն է, որ որովհետև իր հողն է կպաշտպանի։ Այս սկացումները
այս իրողությունները հերվի չի կարելի ըմբռնել։ Երեխեքը պետք է քան, եւ ես փաստվեցավ վերջին 10 տարին, որ այս ծրագիրը սկսեցինք, նա դարբեր խումբերալ գուքան նույնն են, այսինքն նույն արդյունքն է գուրա։ Բայց մենք իբրև պատասխանատուներ շատ մոդիկից սկսեցինք անհրաժեշտությունը եւ այն աստեցությունը անմիջական, որ այս երեխեք եւ Հայաստան կան, իրենց հայրենիքը դարբեր դեղեր դեսնեն, հուշարձաններ շփվեն իրար հետ։ Ելույթներից հետո Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ բանակումի սկաուտները հայորդաստան սաների հետ միասին պարեցին ու մի լավ ուրախացան։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Անդրանիկ սկաուտական ճամբարի ճանաչողական ճամփորդությունները այսքանով ավարտվեցին։ Իրաքից, Լիբանանից, Վրաստանից եւ Ջավախից Հայաստան եկած ավելի քան 6 տասնյակ սկաուտներ շուտով կմեկնեն իրենց հետ տանելով անմոռանալի հուշեր ու տպավորություններ։ Պաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։